Օրս Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարեց, որ Վաշինգտոնյան համաձայնությունների ամենակարևոր կետը դա այսպես ասած Զանգեզուրի միջանցքի բացման որոշումն է։ Ի հակադրություն դրա Հայաստանի իշխանությունները շարունակում են հերքել Ադրբեջանի նախագահի խոսքերը, սակայն մենք վերջին տարիներին համոզվում ենք, որ երբ ադրբեջանական կողմը որոշակի հարցերի շուրջ արտահայտում է դիրքորոշում եւ հետագայում հայկական կողմը հերքում է, վերջին արդյունքում ստացվում է այնպես, որ ճշմարտացի է դուրս գալիս ցավոք սրտի ադրբեջանական կողմը եւ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը Ադրբեջանի որոշումները հետագայում հրամցնում է հայ հասարակությանը։ Այս եւ այլ հարցերի շուրջ այսօր ես զրուցել եմ հասարակական քաղաքական գործիչ Էդգար Ղազարյանի հետ։ Բարև պարոն Ղազարյան։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Ալիևը հայտարարում է, որ Վաշինգտոնում համաձայնություն ձեռք բերվեց Զանգեզուրի միջանցքի բացման առումով։ Սա ինչ կարող է նշանակել։ Դա նշանակում է, որ մեղրին հանձնվել է Ադրբեջանին։ Այն ինչի մասին, որ իրենք մինչև Վաշինգտոն գնալը երկար բանակցությունների արդյունքում պայմանավորվել են նախ Ստամբուլում։ Հիշում ենք, չէ՞, որ մինչև Վաշինգտոնյան հանդիպումները երկու կարևոր իրադարձություն ա եղել։ 2025 թվականի հունիսի 19-ին եւ 20-ին հաջորդաբար Ստամբուլ են այցելել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Եվ նրանք հանդիպումներ են ունեցել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ, որից հետո Աբու Դաբիում եղել է Նիկոլ Փաշինյան եւ Իլհամ Ալիև հանդիպումը, ընդ որում պատվիրակություններով հանդիպումից զատ, իդեպ ասեմ առաջին անգամ պատվիրակության կազմում Ալիև հետ հանդիպման եղել է նաեւ Մեհեր Գրիգորյանը փոխվարչապետ, որը պատասխանատու է սահմանային արտերի հանձնաժողովի գործունեության համար հայկական կողմից, եւ դրանից հետո տեղի ունեցել Նիկոլ Փաշինյան Իլհամ Ալիև մոտ 5 ժամ տևողությամբ առանձնազրույցը առանց նույնիսկ արտաքին գործերի նախարարների եւ որևէ երրորդ անձի ներկայության, այսինքն անգամ իրենց թիմակիցներից գաղտնի բանակցություններ, որից հետո գնացել են Վաշինգտոն, Վաշինգտոնում էլ հայտարարեցին ամբողջ Վաշինգտոնյան այցելությունը գաղտնի էր պահվում, հիշենք, որ Վաշինգտոն գնալուց առաջ Նիկոլ Փաշինյանը գտնվում էր արձակուրդում, ամսի 8-ին ինքը պետք է լիներ Վաշինգտոնում, ամսի 4-ին կառավարությունից ոչ հերքում, ոչ հաստատում են, որ ինքը հնարավոր է գնա Վաշինգտոն, այսինքն մինչև վերջի պահը գաղտնի է պահվել իր այցելությունը, իսկ այնտեղ փաստաթղթերը ստորագրելուց հետո ամերիկյան կողմը ասաց, որ տևական ժամանակ է, որ իրենք բանակցում են կողմերի հետ այս փաստաթղթի շուրջ, այսինքն այս բանակցությունները տևական աշխատանքը դա է եղել։ Իսկ ինչ են պայմանավորվել ի վերջո, այնիշ որ Ալիևը արդեն որպես հաղթանակած կողմ վստահ հայտարարում է, որ մեղրին փաստացի հանձնվել է Ադրբեջանին եւ Ադրբեջանը դա անվանում է Զանգեզուրի միջանցք։ Իլհամ Ալիևը այդպես հայտարարել է ոչ միայն վերջերս Գաբալայում տեղ ունեցած իսլամական պետությունների ղեկավարների այդ համաժողովի ժամանակ, այլև դրանից առաջ ՄԱԿ-ի ասամբլեայի գլխավոր ասամբլեայի ամբիոնից, որին հաջորդած Նիկոլ Փաշինյանի ելույթում Նիկոլ Փաշինյանը նրանից պահանջում էր, որ նա բացատրություններ տա այդ եզրույթի գործածության վերաբերյալ, նա այդտենց էլ բացատրություններ չտվեց, որից հետո Նիկոլ Փաշինյանը նրա հետ ֆիզիկապես հանդիպելու հնարավորություն ունեցել մի քանի օր հետո Կոպենհագենում եւ պաշտոնական հաղորդագրությունից չէր երևում, որ Նիկոլ Փաշինյանը շարունակում է բացատրություններ պահանջել Իլհամ Ալիևից իր գործածած եզրույթների վերաբերյալ։ Դրա փոխարեն Հայաստանում սկսեցին ասել կապ չունի Ադրբեջանում դրան ինչ անուն են տալի, Զանգեզուրի միջանցք կասեն, ինչ կասեն։ Մենք ասում ենք, որ Ալիևը իբրև թե նկատի է ունեցել Զանգելան հորադիս ճանապարհը։ Հա, շփոթվել է, այսինքն հիմա քանի որ Թրամփը շփոթվում է Հայաստանին, ասում է Ալբանիա, Ադրբեջանն էլ ասում է Ադրբեջան կամ Կամբոջա, Իլհամ Ալիևն է շփոթվել է Զանգելանին, ասել է Զանգեզուր։ Գեժի դար է, էլի։ Բայց այն ինչ որ իրականում եղել է, դա մեղրին Նիկոլ Փաշինյանը փաստացի հանձնել է Ադրբեջանին եւ Ադրբեջանը շատ պարզ ասում է, որ դա իրանց խնդրի լուծումն էր, այլ իսլամական երկրները շնորհավորում են Ադրբեջանին, Թուրքիան, ասում են, որ դա ադրբեջանական հերթական հաղթանակն էր, որ նրանք տիրացել են մեղրին եւ հիմա ընդհանրապես ընթանում է տեխնիկական կազմակերպական հարցերը
մեղրին հանձնելու եւ դա արվում է շատ հանգիստ լրահոսի մեջ սենց ձուլելով, լուծելով տեղեկություններ, որոնք դրա ամիջական մասն են կազմում։ Օրինակ Մեհեր Գրիգորյան, Շահեն Մուստաֆաև հանդիպումը սահմանի հետ հատվածում, որը գաղտնի էր պահվում։ Չէին ասում, թե սահմանի որ հատվածում են հանդիպել, հետո պարզվեց, որ հենց այդ նույն Զանգելյան Մեհրի հատվածում է։ Միացյալ Նահանգների պատվիրակությունն է հիմա գտնվում Հայաստանում մաքսային եւ սահմանային ծառայության աշխատակիցների, որոնց նպատակը այդ մարդիկ չեմ կարծում, որ զբոսաշրջության նպատակով են եկել Հայաստան, ոնց որ թե իրանց մտադրությունները ավելի լուրջ է կազմակերպական հասկանալու համար, թե Միացյալ Նահանգները ինչ պատասխանատվության տարածք է վերցնում, ոնց պետք է իրանց աշխատանքները կազմակերպվի։ Վերջո Միացյալ Նահանգները ընդ զորք է տեղակայում, բազա է տեղակայում, այդ որ անունը դրել են պահնորդական կազմակերպություն, դա չի նշանակում, որ նրանք սովորական, ասենք, ուսումնական հաստատությունների կամ բանկերի դռների մոտ կանգնած պահնորդներ են։ Դրանք նորմալ զինված ստորաբաժանումներ են, որը Միացյալ Նահանգների պրակտիկայում շատ տարածված է, այսինքն իր կազմակերպաիրավական ձևով համարվում է մասնավոր կազմակերպություն, բայց խնդիրները լուծում են մարտական զենքերով եւ միակ պատվիրատուն դա պետությունն է, այսինքն ոնց որ պետությունը կարա պահի սեփական միջոցներով զորամաս, պայմանավորվում են մեկն է ստեղծում այդպես մի կազմակերպություն մասնավորի հիմքի վրա, բայց ամբողջական դրա ծախսերի փոխհատուցումը իրականացնում է պետական բյուջեի միջոցներով, այսինքն ամերիկյան ռազմաբազա, որ տեղակայվում է Մեհրի հատվածում, Հայաստանից վերցնում են ինքնիշխան տարածք, դա փոխանցում են Ադրբեջանի, որպեսզի ապահովեն անարգել, ոնց որ գրած է, կապը Ադրբեջանի մյուս մասի եւ Նախիջևանի միջև։ Դրան զուգահեռ նաև Թուրքիան է իր հերթին հսկայական ծախսեր անում, այդ նույն օգոստոսի 8-ին հաջորդեց օգոստոսի 22-ին Թուրքիայի տրանսպորտի նախարարի հայտարարությունը, որով նրանք հայտարարեցին նոր երկաթուղու կառուցման հիմնարկեքի արարողության մասին, խոսքը մոտ 2.4 միլիարդ դոլար արժողությամբ երկաթուղու կառուցման մասին է, որը Նախիջևանից երկաթգիծը պետք է կապի Թուրքիայի երկաթգծային ընդհանուր ցանցի հետ։ Սա նշանակում է, որ Թուրքիան առհասարակ մտադրություն չունի Հայաստանի հետ սահմաններ բացելու, Հայաստանի տարածքը որպես առևտրային շրջանառության համար օգտագործելու, որովհետև գոյություն ունի երկաթգիծ Գյումրի կարս, այսինքն եթե նրանք օգտվեն հաղորդակցման համար գոյություն ունեցող ենթակառուցվածքներից, ապա այդ ճանապարհները կա ցանկության դեպքում, բայց նրանք հսկայական 2.4 միլիարդ դոլար էլ կարծեմ հետո պարզվեց, որ եւս 500 միլիոն դոլարի լրացուցիչ ներդրումների կարիք էլ կարող է լինի, մոտ 3 միլիարդ դոլարի փող են ծախսում, ինչի համար։ Միայն Հայաստանը շրջափակման մեջ պահելու։ Նույն այստեղ որ փորձում են մեր ժողովրդին խափեն, ներկայացնեն, ասեն, խաղաղությունը հաստատվել տարածաշրջանում, ենթակառուցվածքները բացվելու են, շրջափակմանը վերջը դրում։ Ումից եք լսել այս բան։ Իլհամ Ալիևը, որ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի ամբողջ ելույթերում նա խոսել է Հայաստանին սահմաններ բացելու, Ադրբեջանի տարածքը հայկական ապրանքների, բեռների համար, ուղևորների համար հասանելիություն ապահովելու թույլատրելու մաս։ Դες բան ասել է, ես դուք չեմ լսել։ Այսինքն ամեն ինչը շատ պարզ ու հստակ է։ Մեհրին հանձնվել է Ադրբեջանին եւ հիմա Հայաստանում դա փորձում են ներկայացնել իշխանական քարոզիչները, իշխանության ներկայացուցիչները։ Իբրև միացած ֆանտաստիկ հաջողություն, ասում եմ, մեզ հաջողվեց Մեհրին հանձնել Ադրբեջանին։ Ուրախացեք, ասում եմ, տեսեք, մենք այսքան ժամանակ ասում եմ, ոչ մեկ չէր կարող դա անել։ Հիմա խոսում են, ասում եմ, նույն Նիկոլ Փաշինյանը կամ մյուսները, չէ, ասում եմ, ինքս Փաշինյանը ասում եմ, այդ բանակցությունները ամբողջ շրջանում եղել է Արցախ Ադրբեջանին հանձնելու վերաբերյալ։ Այսինքն Արցախ Ադրբեջանին հանձնելու վերաբերյալ Լևոն Տեր-Պետրոսյանը ջանքեր է գործադրել, Սերժ Սարգսյանը, դրանից առաջ Ռոբերտ Քոչարյանը չեն կարացել հանձնել, էլի անշնորհել։ Բեբաշար, էլի իրեքն էլ Բեբաշար։ Բանակցել են, արդյունքի չեն հասել։ Ինքը եկել է հայտարարել է, որ ինքը իր սեփական զորոյական կետից է սկսում, նրանց բանակցությունների հետ ոչ մի կապ չունի, իսկ հաշվի չի առնում, ով ինչ են բանակցել, ու իր բոլոր կարգախոսները մինչև պատերազմ եղել է, որ Արցախը պետք է լինի բանակցային կողմ,
Արցախի դե ֆակտո անկախությունը պետք է լինի դե յուրե անկախություն։ Արցախի ժողովուրդը ապրի, պետք է պարզվի, որ ինքն է հանձնի Ադրբեջանին։ Հիմա դրանց է կանչել է ասում, բա չեք գալի մի հատ հələ բանավիճենք տենակ ախես ինչի տենց է լավ։ Ինչ բանավիճեն։ Շատ լավ։ Դուք նշեցիք, որ այս նախագծով Հայաստանը նոր շրջափակման մեջ է ընկնելու ըստ բայց Զանգեզուրի միջանցկացվածը ըստ էության ոչ միայն մեր դեմ է, այլև տարածաշրջանի այլ խաղացողների, խոսքը բնականաբար Ռուսաստանի եւ Իրանի մասին է։ Ինչպես կլինի հատկապես Իրանի արձագանքը գետնի վրա, երբ որ պրոյեկտը գործարկվի։ Դե դա Իրանը պիտի մտածի։ Իրանի նախագահը եկավ Հայաստան, հենա պարզվեց, որ Նիկոլ Փաշինյանի մի հատ կոնֆետի վազա նվիր է գնաց է։ Բայց այդ մարդիկ ես չեմ իրանք մի հատ դեսպան են, որ առաքելությունը ստեղ ավարտում, ասում է, բանը Սոբյանին։ Ասում է չի վնասի, դա կլինի Հայաստանի ինքնիշխանության սուվերենության ներքո։ Այսինքն եկա մարդ ես, դու չես հասկանում, որ ամերիկյան զորքը բերում են կանգնացնեն ձեր սահմանը, լավ մեկը չկա մարդկանց բացը, կամ էլ հասկանում են, դե երևի ուժ չունեն, ասենք Իրանը հիմա ճիշտ այդպես բարձր հայտարարություններ անում, բայց պարզվում է լավ էր գլխին ուտում է։ Հիմա այս Իրано-իսրայելական պատերազմի հետ բանը ծանր հարվածներ ստացավ, այդ թվում նաև ամերիկյան ուղիղ հարվածներ ստացավ, այսինքն ճիշտ է ինքը ազդեցիկ պետություն է, հեղինակավոր պետություն է, բայց պարզվում է, որ իր ուժը այնքան էլ չի, որ ինքը ամենայն դեպս կարողանա Միացյալ Նահանգներին դիմադրություն ցույց տա։ Հիմա Հայաստանը իր տարածքը տվել Ադրբեջանին, այնտեղ բերում կանգնացնում են ադրբեջանական զորք, բանը ամերիկյան զորք։ Ասենք շատ է որ գիտակցում են, ինչ պիտի անեն։ Դե պատերազմ է Միացյալ Նահանգները։ Չեմ կարծում, որ իրանք տենց որոշման կգնան, պատրաստ են այդպես որոշման, դրա հետևանքները կհաշվեն, չէ՞, ի վերջո։ Արդյոք այս պրոյեկտը նաև հարվածի տակ է դնում հենց Իրանի Հանրապետությունը։ Իհարկե, բա հիմա ասենք թե պարզ բան է, չէ՞, այնտեղ տեղակայվելու է ամերիկյան զորք։ Այդ մարդիկ պետք է ի վերջո դուրս գան, էլ դրանց ֆանտազիաներից, հա, շատ է որ Փաշինյանը խափում է, դա իր գործն է, 7 տարի դրանով է զբաղվում։ Նորմալ մարդիկ պիտի հասկանան, չէ՞, ոնց է խափում, որտեղ խափում, իրականությունը ինչ ալեն։ Հիմա ամերիկյան ռազմաբազան ընդդեմ տեղակայվեց։ Այդ պահնորդական կազմակերպություն կոչվածը ունենալու է հրամանատար, չէ՞։ Ասենք դա Վագները պես մի բան է, որպեսզի մարդիկ իմանան, ռուսներն էլ ունեն այդպես մի հատ մասնավոր կազմակերպություն է իբր, չէ՞, բայց ունի մարտական ուղաթիռներ, չգիտեմ, զրահամեքենաներ, մարտական սովորական գազովի պիստոլետով չեն ծառայում։ Հիմա այդ զորքը Մեղրիում տեղակայված ալելու ամբողջ հայ իրանական սահմանին, չէ՞, որտեղ երկաթգիծ են սահմանի բերանով անցնում, այդ հատվածով է։ Իրանք պետք է դրա անվտանգությունը ապահովեն։ Հիմա պարզա որ դա ղեկավար է, չէ՞, ունենալու։ Մի հատ գնդապետ, նախկին պաշտոնաթող ելելու դրա հրամանատարը։ Նստելու է իր մի հատ կոնտեյներ կարմարեցնեն, չէ՞, այս վագոն, իր աշխատանքը։ Այնտեղ առավոտ է թալա իմեյլը բացի, Վաշինգտոնից նամակ են գրել, ասում են այսօր 3 գիշերը ժամը 00-ից թույլ չտաք իրանական համարները որևէ տրանսպորտային միջոցի մուտքը ձեր պատասխանատվության գոտի։ Հիմա ինքը որ այդ իմեյլը բացում է, պիտի իր ենթականերին ռացիան վերցնի, ասի իրանական համարներով մեքենաներ չթողնեք մտնի մեր ամերիկյան բազայի տարա, սահմանը չպիտի հատի։ Ավտոմատով ընդ կանգնած ամերիկյան զինվորը ռացիայով այդ հրամանը որ ստանում է, ինչ պիտի անի, պիտի կատարի, չէ։ Մեքենան գալու է, ասի չի կարելի որ դու անցնես։ Հիմա այդ մեքենայի վարորդախոչի զոռելով մտնի, կրակելու են վրան, հետա գնալու իրանց տերմինալ։ Գնալու է տերմինալ, զանգի իրանց տրանսպորտային կազմակերպության դիսպեչերին, ասի չթողեցին մտնեմ Հայաստանի տարա։ Տրանսպորտային դիսպեչերը զանգելու է փոխտնօրենին, փոխտնօրենը ֆիրմայի տնօրենին, ֆիրմայի տնօրենը զանգելու է արտգործնախարարություն, ասելու է, «Էս ի՞նչ խնդիր է, Հայաստանի սահմանում չենք թողնում»։ Այնտեղ արդեն արտգործնախարարը ասելու է անվտանգության խորհրդին է զեկուցելու, հոգևոր առաջնորդին, նախագահին, նրանք ինչ են անելու։ Պատերազմ են հայտարարելու միացել, գալու են օդային հարձակումով գալու են խփեն այդ ամերիկյան։ Արա չեմ կարծում որ դες կփակվի իրենց ճանապարհը։ Կփակվի,
Թուրքերն էլ ադրբեջանցիները կասեն փակել են Հայաստանը։ Եկեք Նախիջևանով գնացեք։ Երկաթգիծ ունեք, եկեք այն ոնց որ հիմա Ադրբեջանն է խնդրում Իրանին, որպեսզի ճանապարհ տա, որ ինքը Ադրբեջանի հիմնական մասից գնա Նախիջևան։ Այդ ժամանակ Իրանը պիտի Ադրբեջանին խնդրի, որպեսզի թույլ տան իր բեռները Իրանի սահմանով մտնեն Նախիջևան, գան ընդեղով անցնեն Հայաստան։ Վաղտե կարող Ադրբեջանը ընդառաջի, կարա մերժի։ Այսինքն, ստացվում է, որ Իրանը կախվածության մեջ է դրվում Ադրբեջանից, Թուրքիայից, ու փակվում է իր ֆիզիկական հնարավորությունը դեպի Սև ծովի տարածաշրջան, ընդ որում դա երբ արվում, այն պահին, երբ որ Իրանը նոր է կնքի պայմանագիր եւ ավերածրի ուժի մեջ մտե Եվրասիական տնտեսական միության հետ։ Իսկ ԵԱՏՄ-ի եւ Իրանի միակ ցամաքային սահմանը հենց այդ 43 կիլոմետրանոց սահմանն է, այսինքն որ պահին այդ ազատ առևտրի համաձայնագիրը մտավ ուժի մեջ, այդ պահից ամերիկացիները գալու են կանգնեն այդ սահմանի գլխին։ Հիմա ասում ենք գիտեն Իրանում, դե եթե գիտեն, ուրեմն իրանք է գիտեն։ Բա որ գիտեն հետո բայց ինչ պիտի անեն, ոչ մի բան չեն կարողանում անեն։ Փաստերի հետ են։ Այսինքն Հայաստանի շատ իրանք պիտի իրանց հոգու խորքում անցալեն որպես ճշնամական պետություն։ Հիմա արդեն գալիս ենք մեզ, իսկ մեզ ինչքանով է պետք, որ այս տարածաշրջանի երկրները, որոնք մինչև հիմա մեզ բարեկամներ են եղել, սա սկսեն ճշնամաբար տրամադրվել մեր նկատմամբ։ Իրանը դառնա մեզ ճշնամի, Ռուսաստանը դառնա մեզ ճշնամի, Վրաստանը դառնա մեզ ճշնամի։ Մենք մենակ մեր բարեկամներն են, մեր ընկալումներում մթում մեզ բարեկամ են Թուրքիան ու Ադրբեջանը, որոնցից ոչ մեկը ոչ իրանց արտաքին քաղաքականության դոկտրինն է վերանայել, ոչ ազգային անվտանգության ռազմավարությունն է վերանայել, նրանք երկուսն էլ Հայաստանը դիտարկում են որպես ճշնամական պետություն, իրենց երկրներին անվտանգության սպառնալիք ներկայացնող պետություն, որը պետք է չեզոքացվի։ Դա էլ անում են հիմա։ Նիկոլ Փաշինյանի պես էլ գործընկեր ունեն, որը օգնում է իրանց չեզոքացնել իրենց երկրների համար անվտանգային սպառնալիք ներկայացնող պետությունը։ Նա էլ համագումար անում, ասում է, դավայ, էսի համարակալել է։ Ասում է, էսի երրորդ պետությունն է, էսի վերացնում ենք, որպեսզի չորրորդը ստեղծենք։ Մեկը հարցնում են, ասում են, չի էս վերացնում։ Պետությունա թոմնա է, ասենք, աշկետ որտե է անեն, չի էս վերացնում։ Որովհետեւ Ադրբեջանի հետ համագործակցություն հաստատ։ Ադրբեջանը իր պետությունը վերացնում է, մի հատ նորը ստեղծի, որպեսզի քո հետ համագործակցի։ Բայց դու ինչ ես վերացնում։ Համագործակցություն ես ուզում հաստատ, ինչ ես պետությունը վերացնում։ Փորձը ցույց է տալիս, որ նա ոչ միայն այսպես ասած համ խաղաղության, ճակերտավոր վերացնում է հայկական պետականությունը, այլ առաջին հերթին բռնաճնշումների է ենթարկում բոլոր այն գործիչներին, ովքեր որ բարձրաձայնում են տեղի ունեցողի մասին, հա, որովհետեւ ռեժիմը 2 տարվա կալանքի դատապարտեց Շիրակի թեմի առաջնորդ arczepiskopos Աջապահյանին, սպասելի էր սա արդյոք։ Դե կարեն գնդակահար էին։ Բոլշևիկյան ավանդույթներով։ Չէ, իրենց ավանդույթներով, Փարաքարի համայնքի ղեկավարին չեն գնդակահարել, բայց իրենց ընդդիմախոսներ մի քանի ամիս առաջ էր հաղթե ԿՊ-ին, համայնքի ղեկավարի ընտրությունները, մի հատ 21 թվին հաղթել էր չթողին դառնա համայնքի ղեկավար, նույն մարդուն, 25 թվին արդեն հենց հաղթեց, որ առաջի փուլով դարձավ համայնքի ղեկավար, գնդակահարվեց։ Զուգահեռ նույն օրը իրենց մեկ այլ ընտրություններում հաղթած համայնքի ղեկավար, Գյումրիի քաղաքապետին էլ ամբողջ թիմով հարձակվել են, պարեկներից սկսած մինչև Վահագ Ալեքսանյան։ Նիկոլ Փաշինյան, կարծես թե հաջորդ թիրախում ինքն է։ Այո, նա էլ արդեն ինքն էլ Գյումրիի տոնի երգեց, ասած ինձ տանում են կախաղան։ Այդ երգն էլ երգեց։ Հարցակում է։ Նույն քաղաքի տոնին ընդառաջ, մեկ օր առաջ կալանքի որոշում են կայացնում, նո ոչ թե կալանքի, այլ արդեն մեղադրական վճռով 2 տարվա ազատազրկում, նախկինում երբեք չդատապարտված, հիմա էլ որևէ հանցանք չգործած, նույն Շիրակի թեմի առաջնորդին, arczepiskoposի բարձրագույն հոգևոր խորհրդի անդամի։ Սա իհարկե բացի Շիրակի թիրախավորումից, Սրբազանի թիրախավորումից, նաև եկեղեցու դեմ արշավի ընդհանուր շրջանակներում։ Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին Թուրքիայի անվտանգային ընդհանուր դոկտրինում դիտվում է որպես
իրենց երկրի համար անվտանգային սպառնալիք ներկայացնող կազմակերպություն։ Ոնց որ ասենք օրինակ ժամանակին այդպիսին էր իրենց համար անվտանգային ներկայացնող կազմակերպություններ քրդական բանվորական կուսակցությունը։ Ինչ արեց Թուրքիան, ասենք պետք է չեզոքացնի, չէ՞, այդ վտանգը։ Օջալանին այդ կազմակերպության ղեկավարին ձերբակալեցին, բանտարկեցին, մի քանի տարվա մոտ մի 20 տարվա բանտարկությունից հետո ստիպեցին, որ նա կոչով հանդես գա, որ այդ կազմակերպությունը լուծարվում է, իր կողմնակիցները զենքը փոխարեն դնեն ու գնացին զինաթափեցին, որը այդ իրանց սպառնալիքը չեզոքացրեցին։ Հիմա հայաստանյաց առաքելական եկեղեցին նույնպես Թուրքիայի անվտանգության իմաստով դիտում է որպես սպառնալիք, ինչի համար, որովհետև նախ ունի հսկայական քրիստոնեական ժառանգություն Թուրքիայի տարածքում, որի իրավատերն է անկախ դրանից, որ ինքը դրանից զրկվել է։ Դրա բացի դրանից սրբադասել է 15 թվականի հայոց ցեղասպանության նահատակներին։ Աշխարհասփյուռ կազմակերպությունը համահայկական նշանակության, որը նաև ինքնաբավ է, կախվածության մեջ չի գտնվում ոչ Հայաստանի իշխանություններից, ոչ տվյալ երկրների կառավարություններից, իրականացնում է հայապահպանական, այսինքն բացի կրոնական կազմակերպություն լինելուց, ազգային ինքնության պահպանության առաքելություն իրականացնող թերևս ամենամեծ համահայկական կազմակերպություն, որը ունի ինստիտուցիոնալ հիշողություն։ Ինստիտուցիոնալ հիշողություն, հարստություն, այսինքն հսկայական նյութական հարստություն չէ, Երուսաղեմում ունի հարստություն, հենց Կոստանդնուպոլսում ունի հարստություն, ամբողջ աշխարհում ունի հարստություն, թե մեր ունեն, թե եկեղեցիները փող արժի այդ ամեն ինչ, չէ։ Ու հիմա դա պետքա ոչնչացվի։ Հիմա ոնց որ Օջալանին բռնեցին, հիմա կաթողիկոսին բռնեն, չէ՞, եկեղեցու ղեկավարին։ Դե հիմա իրենց համար դժվար է Թուրքիայի հատուկ ծառայություններին Հայաստանում գան կաթողիկոսի դեմ գործողություն անեն, հանձնարարին նույն բառը Փաշինյանն է անում։ Մենակ կաթողիկոսը չի, նաև կա հոգևոր, բարձրագույն հոգևոր խորհուրդ։ Հոգևոր խորհուրդը կազմված է աշխարհականներից բացի հիմնականում կազմված է եպիսկոպոսներից, արքեպիսկոպոսներից, որ բանտում այդ հոգևոր խորհրդի երկու անդամ, երկու արքեպիսկոպոս հիմա բանտարկված են։ Դա նաև հոգեբանական, նաև անհրաժեշտության դեպքում ֆիզիկական ազդեցություն, նաև հոգևոր խորհրդի մյուս անդամներ։ Ու Նիկոլ Փաշինյանը ինչ ասում, ասում է պետքա կաթողիկոսին հեռացվի, նրան ավազանի անով արդեն դիմելով բոլորը լկտիաբար ցինիզմով։ Նաև ասում են, որ նա պետքա լքի վեհարանը, հիմա արշավ են սկսում, չէ, նորից ասում են, հեսա հոկտեմբերին էլ է նոր ցիկլ սկսում է գործողությունից, քան փորձեր են անում եւ այլն։ Հիմա պետք է կաթողիկոսին հեռացնենք, մի հատ ամուսնացյալ քահանա, դրան էլ ենք թե արդեն ոնց որ այդ անտեր հարամը ոնց այդ գործի վրա է դրած, պիտի գա դառնա եկեղեցու իբր ղեկավար, մինչև ասում է այդ դարերից եկող կանոնակարգերը փոխվի, սա ջնջվի, ասում է նախ բանով է գրափառ է, ինքը կարդացել չի հասկացել։ Երկրորդն էլ ասում է բանա, երկար է գրած։ Կարճ, ասեն սեղմագիր աշխարհաբառով, որ sense ինքը երկ լսելուց, բան մի հատ կարդա, մինչև այդ ասում, մինչև դա ալնել է։ Անտեր հարամը պիտի լինի, այսինքն մեր եկեղեցին տես չի նախատեսում, չէ՞, նշանակում է, որ վերացնում են այդ եկեղեցին։ Հիմա այդ եկեղեցին վերացնելուց պիտի թիրախավորել են հոգևոր առաջնորդներին, կաթողիկոսին եւ այլն, այդ տրամաբանությունը ովքեր ազդեցիկ են։ Այո, ովքեր ազդեցիկ են, ովքեր նաեւ բացի եկեղեցիներում ենթադրենք ծեսերի մասնակցելուց, պատարակ մատուցելուց, այնտեղ քարոզանելուց, նաեւ հանրային գործունեություն են ծավալում։ Հանրային գործունեության հետ միասին նաև բարձում է հեղինակություն են վաստակում, Բագրատ Սրբազանի չափ մարդով է կարացել փողոցանի։ Ոչ մեկ։ Ոչ մեկ, այո։ Որտե՞ղ է հիմա Բագրատ Սրբազանը։ Բանտում։ Այսինքն սա մտածված հատուկ գործողությունների շարք է, իդեմ մեր եկեղեցու, մեր ինքնության, մեր վերացնում են, ես հիմա ոնց ասեմ, հիմա մարդիկ են լսում են, պիտի հասկանան, որ մեր պետությունը ու դա ոչ թե իմ ենթադրությունն է, կան այդպես չարագուշակ կանխատեսումն է, վատ զգացողությունն է։ Դա փաստ է։ Ասում են մարդիկ, ասում են պիտի լինի 4-րդ հանրապետություն, որպեսզի նոր հանրապետություն ձևավորվի, էսի պիտի լուծարվի, չէ՞։ Իսկ որ սա լուծարվեց, ով ասում որ 4-րդ ձևավորվի։ Նո համար չասենք էլի, հաջորդը որ պիտի։ Հիմա Արցախը հանրապետություն էր։
Ինքը եկավ մինչև իր իշխանության գալը Արցախը հանրապետություն էր, չէ՞։ Պետական իշխանության բոլոր ատրիբուտները ուներ, միակ բանն էր պակասում, դա միջազգային ճանաչումներ, որի շուրջ ընթանում էին բանակցություններ, չէ՞։ Մնացած ինստիտուցիոնալ առումով այդ պետությունը իշխանության մարմիններ, օրենսդրություն, տարածքի նկատմամբ իշխանություն, բանակ, դատական համակարգ, արդարընտրություն, սաղ կար։ Հիմա ինքը եկավ, այդ ամեն ինչը վերացրեց, որ վերացրեց Արցախի երկրորդ հանրապետություն ստեղծվա, ես չգիտեմ որ ստեղծվել է, ես գիտեմ որ այդ տարածքի վրա հաստատվել է ադրբեջանական իշխանություն եւ ադրբեջանական իշխանություն հաստատվելուց ամբողջ էթնիկ հայ բնակչությունը միայն ու միայն իրենց ազգային պատկանելության, կրոնական պատկանելության համար վռնդվել են իրենց հազարամյակների տնից, տեղից ունեցած ամեն ինչ այսպես պատրաստի թողնելով։ Դա փաստ է։ Երկրորդ հանրապետությունը դե ձևավորելու մասին, հիմա նույնն էլ ստեղ ալնելու։ Եթե ես պետությունը վերացնում ես, ասում ես պիտի նոր սահմանադրություն ընդունեմ, անկախության հռչակագրից հրաժարվեմ։ Անկախության հռչակագիրն էլ այն փաստաթուղթն է, որով այս պետությունը, որի անունն է Հայաստանի Հանրապետություն, առանց համարների։ Մեր անկախության հռչակագրում գրած չի, ստեղծվում է Հայաստանի երրորդ հանրապետություն կամ 3.1 կամ 4.2, դες բաներ գրած չի։ Գրած է ստեղծվում է պետություն, որի անունն է Հայաստանի Հանրապետություն։ Հիմա եթե ինքը այս հանրապետությունը վերացնում է, նշանակում է, որ այլ պետություններ գալու են այս տարածքի նկատմամբ իշխանությունը։ Ընդ որում, անցած տարվա օգոստոսի 30-ից սկսած ինքը պարբերաբար մինչև հիմա ինչ է հայտարարում։ Ընդ որում, բանավոր ասել է, X-ում անգլերենով գրառումներ արել է։ Armen Press-ում հոդվածա տպագրել գրավոր դրա մասին գրել է։ Ազգային ժողովի ամբիոնից դրա մասին խոսել է։ Արտգործ նախարարության դիվանագիտական ֆորումում ելույթ ունեցել, ինչը բոլոր տեղերը ասում են։ Հայաստանի գործող տարածքի 60-ից 70%-ը, որի մեջ մտնում է Սյունիքի եւ Վայոց ձորի մարզերն ամբողջությամբ, Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Տաուշի, Լոռու, Շիրակի մարզերից առանձին հատվածներ Ադրբեջանի հիմիկվա այսօրվա գործող սահմանադրությամբ ունեն ադրբեջանական պատկանելություն։ Հիմա հարց է չէ առաջանում, եթե դու ընդունում ես, այդ տարածքի նկատմամբ հիմիկվա իրավազոր իշխանություն ունեցող պաշտոնյան դու ես։ Դու ինքդ համարում ես, որ այդ տարածքները, որը դու հիմա այս պահին տնօրինում ես, այլ երկրի սահմանադրությամբ իրենց օրինական տարածքներն են։ Զուգահեռ հայտնում ես, որ այս պետությունը, որը հիմա տնօրինում է այդ տարածքները, վերանում է։ Այն պետությունը, որը ինքը լսել է, որ դա իրեն որում իրանք հələ չեն ասել, դու ես մենակ ասել։ Ինչ պիտի անի։ Պետության լուծարման պահին պիտի այդ տարածքների նկատմամբ առնվազն իշխանություն հաստատի, չէ՞։ Ադրբեջանն էլ ինչ է ասում, ասում է այդ նախաստորագրած պայմանագիրը կստորագրեմ մենակ այն դեպքում, երբ որ դու այդ իմ ասած ձևով սահմանադրությունը փոխես, այդ պետությունը լուծա, այդ խաղաղության պայմանագիրը չի ստորագրվել, որովհետև երբ որ այս Հայաստանի սահմանադրությունը ընդունվավ, այդ ստորագրող սուբյեկտը արդեն վերացած է ալնելու։ Նախաստորագրման պահի նախաստորագրող նովա էլ է Արարատ Միրզոյանը, ճիշտ է։ Այդ պահին ինչ պաշտոն է զբաղեցրել։ Հ արտաքին գործերի նախարար։ Հիմա այն ՀՀ-ն, որի նախարարն ինքն եղել է, այդ չկա։ Այսինքն նախաստորագրածն էլ չկա։ Հետևաբար սուբյեկտ չկա, որի հետ պետք է պայմանագիր կնքել։ Այսինքն ոնց որ երկու ընկերություն իրար հետ պայմանավորվածության կան, գա պայմանագիր ստորագրելու պահ մի ընկերությունը արդեն սնանկ է ճանաչվել։ Ելում հետ ինքը պայմանագիր կնքի, ոչ մեկի, եթե բիզնես է, շուկային ինքն է տիրանում։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը իր ասուլիսի ընթացքում խոսեց իմպիչմենտի մասին, հերթական անգամ համարելով դա անլուրջ գործընթաց, նաև խոսեց պատրաստակամության մասին իր թիմի մասնակցելու գալիք ընտրություններին, ասես ինչի մասին է այդ ասուլիսը, ինչ փուլում է իմպիչմենտի գործընթացը։ Նախ իմպիչմենտի գործընթացը իր դժվարությունները հաղթահարելու ճանապարհով ընթանում է եւ Ռոբերտ Քոչարյանը այդ գործընթացում որևէ դերակատարություն ունենալ ըստ էության չի կարող, որովհետեւ իմպիչմենտ կարող են վարչապետին ներկայացնել միայն ազգային ժողովի պատգամավորները։ Իսկ Ռոբերտ Քոչարյանը հրաժարվել է
2021 թվականին պատգամավորական իր մանդատից, հետևաբար կամովին հրաժարվել է նաև ազգային ժողովի պատգամավորների լիազորություններից բխող որևէ որոշումներ կայացնելու իրավունքից։ Այդ որոշումը կարող են կայացնել պատգամավորները, նրանք էլ մեծ դժվարությամբ ոնց որ թե ճանապարհը հաղթահարելով փորձում են առաջ գնալ։ Իսկ ինչ վերաբերվում է ընտրություններին իր հնարավոր մասնակցությանը, ես այդ հայտարարությունը լսելուց նախ ասեմ, որ դա ամեն մարդու իրավունքն է։ Ցանկացած մարդ, քաղաքական գործիչ իրավունք ունի մտածել ընտրական գործընթացներին մասնակցելու մասին։ Հետևաբար, եթե Ռոբերտ Քոչյանն էլ է մտածում, դա նորմալ է, դա իր իրավունքն է։ Բայց նաև մեր իրավունքն է հասկանալու, գնահատելու, կարծիք ունենալու այդ ամեն ինչը վերաբերյալ։ Իմ մոտ այդ հայտարարությունը լսելուց անկեղծ ասած մի քանի հարցեր առաջացա։ Նախ որ ասում է թիմ ում նկատի ունի։ Ինչքան ես գիտեմ Ռոբերտ Քոչյանը անկուսակցական է, ինքը որևէ կուսակցության անդամ չի, հետևաբար չունի քաղաքական թիմ։ Եթե կան մարդիկ, որոնք իրեն համակրում են, չգիտեմ, իրենց համարում են աջակիցներ եւ այլն, Պետք է ցանկացած մարդիկ կարող ունեն այդ չի նշանակում քաղաքական թիմ ընտրություններին կարա մասնակցի ըստ մեր ընտրական օրենսգրքի միայն քաղաքական կուսակցությունները Ռոբերտ Քոչյանը որևէ կուսակցության անդամ չի որևէ կուսակցություն պիտի համաձայնություն տա Եթե ինքը թիմ ասելով նկատի ունի այն քաղաքական ուժերին որոնք որ 21 թվին ձևավորել են Հայաստան դաշինքը դա երկու կուսակցություն է հայեղափոխական դաշնակցությունը վերածնվող Հայաստանը վերածնվող Հայաստանը կեսից արդեն գնացել է Ընդ որում այս 5 տարվա ընթացքում իր շուրջ մարդիկ ոչ թե ավելի շատ կոնսոլիդացում են, հավաքվում են, իրան ավելի, այլ ճիշտ հակառակն ալում, վերածնվող Հայաստան ընդեղից դուրս եկավ գնաց, Անդրանիկ Թևանյանը ընդեղից գնաց Արեգնազ Մանուկյանին էլ հետը տարավ, առանձին մի հատ կուսակցություն ստեղծեց։ Հայաստան խմբակցությունը կազմված է եղել 29 պատգամավորից, որից մեկը նորմատիվային կորուստ Գեգամ Նազարյանը, տենց էլ չկարած, ասինքն տենց խայտարակություն են բերել դեմ տվել մեր հասարակությանը, որ իրանց ցուցակով ընտրված մարդը դառել է Նիկոլական, ասկի չեն կարող պահանջեն, որ նա մանդատը վայր դնի տեղը մի հատ նորմալ ընդդիմադիր գործիչ գոնե, ասինքն իրանց ցանկով Նիկոլական են դարձրել պատգամավոր։ Մնացած 20 Դա էլ է իրանց պատասխանատվության։ Բա իհարկե դրանց պատասխանատվության տակ է։ Մյուս հարցներ, ասեք 28 հոգուց 20 մնատակը մնաց 28 հոգանոց խմբակցությունից, միայն Հայաստան խմբակցության 10 պատգամավոր այսօրվա մեր հարցազրույցի օրվա դրությամբ իր մանդատը վայր է դրել, 1/3-ն է այդ խմբակցության։ Հիմա տակը մնաց հայեղափոխական դաշնակցություն, այսինքն ինքը դաշնակցության անունից հիմա հայտարարություններ է անում։ Դա նշանակում է դաշնակցությունը որպես կուսակցություն գոյություն չունի։ Որտեղ մենք գիտենք, որ դաշնակցությունը ասես ծանր իրենց տարածքային կազմակերպություններով, իրենց ժողովներով Գերագույն մարմնով, չգիտեմ, բյուրոյով ժողովներ են անում, ասում են, որ մենք ունենք ներքին կուսակցական ժողովրդավարություն, ունենք քննարկումներ, բոլոր որոշումները կայացում են քննարկումների արդյունքում, այսինքն իրանք հենց ժողովներից ոչ մեկ չեն արել։ Ռոբերտ Քոչյանն արդեն հիմիկվանից ասում է, որ ինքը դաշնակցությունով առաջադրվել է, ես չեմ հասկանում։ Այդ նշանակում է, այդ կուսակցությունը արդեն վարկաբեկվավ է այսօրվա հայտարարությամբ։ Գանք հնարավոր արդյունքին Ռոբերտ Քոչյանը արդեն այդ իր ասած թիմով 2021 թվին Նիկոլ Փաշինյանից պարտվել է։ Հիմա նույն թիմով նույն մարդուց երկրորդ անգամ պարտվելու ցանկությունը ինչի է ոգևորում մարդկանց, ասիկի չի ուզում էլի պարտվի։ Մանավանդ որ այդ ընթացքում ոչ ինքն անենց ակտիվ քաղաքական գործունեությամբ զբաղվել, ոչ падգամավորական խմբակցություն է, մարդիկ կանգնում են ազատ խոստովանում են, ասում են ինչ գործ նախաձեռնել ենք, սա պրավալ է եղել։ Դիմադրություն շարժում են նախատեսել, պրավալ են տվել, սրբազան պայքարին աջակցություն են ցույց տվել, պրավալ են տվել, օրենսդրական գործունեությամբ ազգային ժողովում ոչ մի բան չեն արել։ Նիկոլ Փաշինյանի այս ամբողջ դավադիր գործունեությունը նայեք ինչեր ենք մենք ունեցել 21 թվից իրանց ընտրություններից հետո ջերմունքի պատերազմ, Արցախի հանձնում, Արցախի շրջափակում, Տաուշի հանձնում, Մեղրի հանձնում, այդ լրիվ եղել է այն ժամանակ, երբ որ իրանք ընդդեմ նստած падգամավոր են եղել։ Իսկ այդ զախողումների ակտիվը ունենալով, ուզում ես գնաս որ մի հատ է պարտվես, հա։ Իրա որոշումն է։ 5 տարի էլ սրանք մնան։ Նու կա, չէ, ասենք դեպք, երբ որ դու քո ունեցած հեղինակությունը, կշիռը, ազդեցությունը չի օգնում, բավարար չի, որպեսզի դու հաջողության հասնես,
բայց քո կերպարը, քո process-ի մեջ ելնելը օգնում է որ այն մյուսը հաջողության հասնի։ Իսկ թվում է դա հենց այդ դեպքերից է։ Փաստացի երկրորդ նախագահի հակառեյտինգը օգուտ կլինի Փաշինյանին։ Այդ իմ կարծիքը չի, ոչ է ձեր։ Ալեն Սիմոնյանը չի ասում, դուք մեր երազանքների ընդդիմություն եք, երկնայի մանանա, Աստծո պարգև, Աստված ձեզ պարգևել է։ Սոցհարցումներն են ասում։ Այդ ասենք, եթե դուք եք մեր ընդդիմությունը, դա մի հատ երջանկություն է իրենց համար։ Հիմա իրանք էլ ասում են, քանի որ դա ձեզ դուր է եկել, մենք ուզում ենք այդ երջանկությունը ձեզ մի անգամ էլ պարգևենք, որը ի վերջո դառնում է դժբախտություն մեր ժողովրդի, մեր պետության գլխին։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Իմ հյուրն էր հասարակական քաղաքական գործիչ Էդգար Ղազարյանը, ձեզ հետ էր Դավիթ Ֆիդանյանը, բաժանօթագրվեք Anti-Fake YouTube-յան ալիքին, կհանդիպենք։